Ինչպես ամեն տարի, այս անգամ ևս հանրայինի հեռուստադիտողին վառ, հետաքրքիր, ուրախ ու տարբերվող ամանոր է սպասվում։ Առաջինի դեմքերը հայտնի աստղերն ու դերասանները առաջինի եթերում միավորվել են, ապացուցելու, որ հրաշքներն ամանորին իրականանում են։ Նոր տարվա հրաշքի մասին պատմող ֆիլմը «Չվերթ համար 1»-ը կլինի հանրայինի տոնական եթերում։ Սա բարի ընտանեկան մի կատակերգություն է, որտեղ հիմնական գաղափարը, հիմնական իդեան, եթե հավատանք հրաշքներին և շատ ցանկանանք, որպեսզի հրաշքը կատարվի, ապա անպայման կկատարվի։ Ամեն տարի Հայփոստը ստանում է Ձմեր պապին ուղված նամակներ, պապից հիմնականում բջջային հեռախոս են խնդրում, բայց այս տարի փոստատարը նկատում է մի անսովոր խնդրանք և սկսվում է ամանորի հրաշքը։ Առաջին ալիքը Ձմեր պապը և առաջինի բոլոր ընկերները հավաքվում են Չվերթ համար 1 գործողությունն իրականացնելու։ Շատ սովորած քաղաքակիրթ ճարտարապետ տղայա, որը ընկնում է տարօրինակ մարդկանց հետ, տարօրինակ արկածների մեջ։ Այո, տարօրինակ, բայց այդուհանդերձ շատ ուրախ Չվերթ է սպասվում, Չվերթ համար 1-ը, որը կարող են մեր հեռուստահետողները տեսնել ամանորին ընդառաջ, հենց երեկոյան 31-ի։ Սպասվում է շատ արկածներով լի, գեղեցիկ երաժշտական համարներով և ընդհանրապես ուրախ տրամադրությամբ, իսկական ամանորյա լավ ֆիլմ։ Արամեն Պետրին, որ առաջինի ամանորյա նախորդ ֆիլմերից մեկում գնացքավարն էր, այս անգամ ինքնաթիռ է վարում։ Իմ կերպարի դես ծանոթացեմ դեռ 2 տարի առաջ, երբ նկարում էին գնացք համար 1-ը, իհարկե փոխվել է տրանսպորտային միջոցը, բայց ընդհանուր կերպարը նույնն է մնաց, այսինքն բարի հոգատար ուղևորների նկատմամբ, հենց արագ արձագանքող ու նաև մեկ-մեկ մնում երգում է։ Ֆիլմն Արամի համար մեկ այլ առանձնահատկություն էլ ունի։ Գլխավոր հերոսին մարմնավորող նիր որդին է։ Սա տղայի առաջին ֆիլմն է։ Իդեպ նկարահանումներն իրականացվել են նաև Մոսկվայում։ Տարեմուտի գիշերը իրականություն է դառնում անհավանական, զվարճալի ու երաժշտական արկածը հանուն ընտանիքի, նպատակների ու միասնության։ Նարեվ Ոսկանյան, Ռոզա Խաչատրյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։